թիմում աշխատում եմ նախագծման բաժնում որպես ավագ ճարտարագետ։ Թիմում հաճելի է աշխատել, այստեղ ձեռք եմ բերել շատ ընկերներ, ում հետ աշխատելն ու ամենօրյա շփումը ինձ հաճույք են պատճառում։ Բացի թիմում աշխատելուց լեռնային ուղեկցորդ եմ։ Ավելի պրոֆեսիոնալ դառնալու համար դիմել եմ ալպինիզմի և լեռնային տուրիզմի ֆեդերացիային, շարունակելու իմ աշխատանքը որպես լեռնային գիդ։ Սինգապուրում 1 ամիս փրկավորոնողական դասընթացներ եմ մասնակցել, այժմ հանդիսանում եմ ալպինիզմի և լեռնային տուրիզմի ֆեդերացիայի անդամ, նաև մասնակցում եմ ֆեդերացիայի փրկարարական աշխատանքներին։ 2023 թվականին հիմնել եմ իմ Adventure Team Armenia զբոսաշրջային ընկերությունը։ Լեռնագնացությունը ինձ համար առաջին հերթին մաքրություն է, այն մաքրությունը, որը դու տեսնում ես լեռներում, երբեք չես տեսնի քաղաքում։ Լեռներում սեփական աչքերով տեսածը երբեք ոչ մի օբյեկտիվ ու տեսախցիկ չի կարող փոխանցել։ Գոյություն ունի նույնիսկ լեռնային հիվանդություն, որով դու վարակվում ես լեռներում և անթադ լեռները քեզ կանչում են։ Մեկ անգամ լեռ բարձրանալուց հետո պարզապես չես կարող առանց լեռների։ Ես Հայկն եմ թիմից։